Վարշավայում հանդիպել են Հայաստանի ու Լեհաստանի վարչապետերը։ Բանակցություններից հետո երկու երկրների արտգործնախարարները ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագիր են ստորագրել։ Վարչապետ Դոնալդ Տուսկը բարձր է գնահատել հայ գործընկերոջ ջանքերը Հայաստանի ժողովրդավարացման եւ եվրոպական ուղին ընտրելու համար։ Տուսկը ընդգծել է, որ Լեհաստանը պատրաստ է աջակցել Եվրամիության ընդլայնմանը։ Հայաստանի ղեկավարը ասել է, որ Լեհաստան իր այցը ազդարարում է երկկողմ հարաբերությունների նոր փուլի մեկնարկը։ Փաշինյանը կարևորել է Լեհաստանի օրինակը որպես ժողովրդավարության, հզոր տնտեսության եւ ուժեղ անվտանգային համակարգի համադրման հաջողված փորձ։ Հայաստանի կառավարության առաջնային խնդիրն է երկիրը համապատասխանեցնել եվրոպական ստանդարտներին եւ այդ ճանապարհին Լեհաստանի աջակցությունը անգնահատելի է, ասել է Փաշինյանը եւ Լեհ պաշտոննակցին հրավիրել Երևան մայիսին մասնակցելու եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Ձնահոսքի վտանգի պատճառով Լարսը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վրաստանի ճանապարհային դեպարտամենտը հայտարարել է, որ Մցխետա-Ստեփան-Սմինդա-Լարս միջազգային մայրուղու Գուդաուրի-Կոբի հատվածում արգելված է բոլոր տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Հայաստանի կառավարությունն առաջին անգամ պաշտոնապես հաստատել է, որ Հայաստան-Թուրքիա սահմանի ախուրիկ անցակետից ռուս սահմանապահները հեռացվել են եւ այնտեղ այժմ ծառայություն են իրականացնում ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերը։ Ինչպես հաղորդում է Ֆակտոր-ը, այս տեղեկությունը զետեղված է կառավարության ծրագրի 2025 թվականի կատարողական զեկույցում։ Ըստ փաստաթղթի 2025 թվականի մարտի 1-ից մարգարե անցակետում, իսկ 2026 թվականի սկզբից նաեւ ախուրիկ անցակետում ծառայություն իրականացնում է բացառապես ԱԱԾ սահմանապազորքերը։ Հատկանշական է, որ տարեսկզբին ախուրիկից Ռուսաստանի Դաշնության սահմանապահների դուրս գալու լուրերը իշխանությունները չէին հաստատում, իսկ ԱԱԾ-ն հունվարին այդ տեղեկության տրամադրումը նույնիսկ պետական գաղտնիք էր համարել։ Սրանից առաջ ռուս սահմանապահները դուրս էին բերվել նաև հայ-իրանական սահմանի անցակետից եւ Զվարթնոց օդանավակայանից։ Ստացվում է, որ սահմանային բոլոր անցակետերում այսուհետ ծածանվում է միայն Հայաստանի պետական դրոշը եւ հսկողությունն իրականացվում է բացառապես սեփական ուժերով։ Արցախում էթնիկ զտումներ անելուց հետո Ադրբեջանը Հայաստանի իշխանությունների խաղաղության քարոզների ֆոնին գրեթե ամենօրյա ռեժիմով հայտարարում է, թե 100 հազարավոր ադրբեջանցիների տեղափոխել է Հայաստան անօտարելի իրավունք է։ Այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի նախագահ Ազիզ Ալեկբերլին հայտարարել է, թե ադրբեջանցիների իր խոսքով վերադարձը իրենց պատմական հողեր անխուսափելի գործընթաց է։ Ըստ Ալեկբերլիի, ինչպես այժմ ընթանում է ադրբեջանցիների վերաբնակեցումը Արցախում, այնպես էլ ապագայում տեսվում է իրականացնել փախստականների վերադարձ Հայաստան։ Պաշտոնական Երևանը շարունակում է չնկատելու տալ այս հայտարարությունները, փոխարենը խոսելով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրելու պատրաստակամության մասին։ Այն ժամանակահատվածում, երբ Ադրբեջանը բացահայտ պահանջում է փոփոխություններ կատարել Հայաստանի մայրօրենքում, որպես խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման, մեր երկրի արդարադատության փոխնախարար Տիգրան Դադունցը հայտնում է, որ շարունակում են կազմել նոր սահմանադրության տեքստը։ Հարցին, թե արդյոք տեղ կգտնի անկախության հռչակագրի նախաբանը նոր տեքստում, Դադունցը նշել է, որ հարցը դեռ չի քննարկվել սահմանադրական բարեփոխումների խորհրդում։ Նրա խոսքով, այդ զգայուն կետը թողնվել է աշխատանքների ավարտական փուլին։ Փոխնախարարը հաստատել է, որ նոր սահմանադրության մշակման ժամանակ հաշվի են առնվում վարչապետի հնչեցրած քաղաքական մոտեցումները։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը դեռևս 2019 թվականից ենք։ 2019 թվականից ենք այդ գործընթացը։ Սահմանադրություն ուղղակի փոփոխություններ։ Դե ձևաչափը միգուցե փոխվել է, բայց բարեփոխումների անհրաժեշտության մասին դեռ 2019 թվականին դեռ մինչև այդ էլ վարչապետն էլ ուրեմն բազմիցս խոսել է։ Հանրապետությունում ջրանջատումների աղմկահարույց ժամանակացույցի վերաբերյալ որոշումը Վիոլա ջուր ընկերությունը ջրային կոմիտեի հետ չի համաձայնեցրել, ասել է կոմիտեի նախագահ Արամ Ղարամքալյանը։ Նրա խոսքով ջրանջատումներ լինելու են ինչպես ամեն տարի, սակայն ոչ Վիոլա ջրի 3 ներկայացրած գրաֆիկով։ 2 շաբաթից կներկայացվի ջրամատակարարման նոր գրաֆիկ։ Պարբերական ջրանջատումների պատճառը Ղարամքալյանի պարզաբանմամբ գյուղերի, արվարձանների, բնակիչների այգիների ոռոգումն է, ամառվա ամիսների կրկնակի ջրի ծախսով։ Ջրանջատման հիմնական պատճառը խմելու ջրի սպառումն է։ Այն, որ մենք ունենք սահմանափակ ջրային ռեսուրսներ, հատկապես ամառվա պիկ ամիսներին, դա փաստ է։
Այսինքն Վեոլյան չի խափում։ Վեոլյանն ասում է նախապես, որ ժողովուրդ ջան, ամառվա ամիսներին ես 24 ժամյա ջրամատակարարում չեմ կարողանալու ապահովել։ Ինչ այդպես է, մենք ունենալու ենք ջրանջատումներ։ Հարցը հետևյալն է. այդ ջրանջատումների տևողությունը ինչպիսին պիտի լինի եւ մարզից մարզ, Երևանի տարբեր թաղամասեր, փողոցից փողոց ինչպիսի փոփոխություններ են լինելու։ Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիրղոլամին պնդել է, որ Իրանում վերջին խաղաղ բողոքի ակցիաները փորձ է արվել վերածել զինված անկարգությունների, օտարերկրագործակալների, մասնավորապես ԱՄՆ-ի եւ Իսրայելի միջամտությամբ։ Նա շեշտել է, որ Իրանը իր ներքին խնդիրները լուծում է ընտանիքի ներսում եւ պատրաստ է բաց սրտով ընդունել ու սպասարկել իր բոլոր քաղաքացիներին, այդ թվում նրանց, ովքեր մասնակցել են բողոքի ակցիաներին, սակայն չի հանդուրժի դիվանագիտական աշխատանքի խաթարումը կամ բռնության հրահրումը։ Խոսելով տարածաշրջանային ճանապարհների եւ հնարավոր միջանցքների մասին, Շիրղոլամին նշել է, որ Իրանը դեմ չէ խաղաղության միտված ծրագրերին, ու թեպետ պաշտոնական Երևանը վստահեցրել է, որ Հայաստանի տարածքը չի օգտագործվի Իրանի դեմ, այնուամենայնիվ իրենք որոշակի մտահոգություն ունեն արտաքին ուժերի, մասնավորապես ԱՄՆ-ի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ։ تفحص و منابع متفاوت با هم Իրանը պաշտոնապես փակել է Կասպից ծովում Ադրբեջանի հետ սահմանակից ողջ ջրային տարածքի օդային սահմանը։ Ըստ Flight Radar 24 հարթակի տվյալների նշված գոտում մինչև 3300 մետր բարձրության վրա նախատեսվում են անօդաչու սարքերի ինտենսիվ թռիչքներ։ Իրանական կողմը սահմանափակումները պաշտոնապես բացատրում է զորավարժությունների անցկացմամբ։ Այդուհանդերձ այս գործողությունները համընկնում են տարածաշրջանում Միացյալ Նահանգների զինուժի աննախադեպ կուտակումների եւ Թեհրանի հասցեին հնչող սպառնալիքների հետ։ Նման պայմաններում օդային տարածքի փակումն ավելի շատ նման է պաշտպանական նախազգուշացման, քան սովորական ուսումնական վարժանքի։ Թեհրանը հավանաբար հաշվի առնում 12-օրյա պատերազմի փորձը, երբ Ադրբեջանի տարածքից Իրանի ուղղությամբ ԱԹՍ-ներ էին արձակվել։ Вы по привычке. Я по привычке пошел в середину стола. Ռուսաստանի եւ Բելարուսի նախագահները միութենական պետության բարձրագույն պետական խորհրդի նիստի շրջանակում ամփոփել են անցած ուղին եւ քննարկել հետագա ռազմավարական քայլերը։ Վլադիմիր Պուտինը շեշտել է, որ Ռուսաստանի եւ Բելարուսի միջև ինտեգրացիայի խորացումը բնական ու փոխշահավետ գործընթաց է։ Նա կարևորել է երկու երկրների քաղաքացիների համար ապահովված հավասար իրավունքները կյանքի բոլոր ոլորտներում եւ նշել, Մոսկվան եւ Մինսկը միասնաբար են դիմակայում արտաքին պատժամիջոցների ճնշմանը։ Подписание сегодня директивы о взаимном поддержки и Ալեքսանդր Լուկաշենկոն նկատել է առաջիկա 3 տարվա ինտեգրացիոն ծրագրերը պետք է կենտրոնանան տեխնոլոգիական առաջընթացի վրա։ Լուկաշենկոն նաև նշել է, որ դեկտեմբերին Բելարուսում մարտական հերթապահության է կանգնել օրեշնիկ համալիրը։ Սա միութենական պետության շրջանակներում անվտանգության երաշխիքների մասին պայմանագրի գործնական իրականացման առաջին լուրջ քայլն է, որը ուղղված է երկու երկրների պաշտպանության ամրապնդմանը։ на нашем общем рынке. Սանկտ Պետերբուրգում Ռուսաստանի անվտանգության դաշտային ծառայությունը ձերբակալել է 2 մարդու։ Նրանք կասկածվում են բարձրաստիճան զինվորականի դեմ ահաբեկչություն նախապատրաստելու համար։ Ըստ իրավապահ մարմինների ձերբակալվածները գործել են Ուկրաինայի հատուկ ծառայությունների հանձնարարությամբ։ Նրանք ինքնաշեն պայթուցիկ սարք են տեղադրել զինվորականի ավտոմեքենայի տակ։ Գերատեսչությունը հրապարակել է տեսանյութ, որտեղ պատկերված է պայթուցիկի տեղադրման գործընթացը։ Տեղի ունեցածի վերաբերյալ ձերբակալվածներն արդեն տվել են խոստովանական ցուցմունքներ։ Բաշկիրիայում 34-ամյա տղամարդը փորձել է բանկոմատ թալանել, որի մեջ այդ պահին եղել է շուրջ 12 միլիոն ռուբլի։ Նա հանցագործությանը պատրաստվել էր ամենայն լրջությամբ, ավելի քան 1 ամիս ուսումնասիրել է բանկոմատների կառուցվածքը, դիտելով մասնագիտական տեսանյութեր դրանց տեխնիկական առանձնահատկությունների մասին։ Տղամարդը զինվել է սովորական մեխահանով եւ փորձել բացել դրա մարգղը։ Անվտանգության համակարգը երբ միացել է, նա վախեցել է եւ արագ հեռացել։ Ձերբակալությունից հետո հանցագործն անկեղծացել է։ Նման ծայրահեղ քայլի է դիմել կուտակված խոշոր պարտքերը մարելու համար։